Արևապաշտպանը բնականաբար մեր փրկությունն է։ Արևապաշտպան կաթիկն էլ ավելի լավ էֆեկտիվություն է հաղորդում։ Ձեռք եմ բերել Faberlic ֆիրմայից, LED շարքին է, SPF ուրեմն 50-ն է։ Սա 1286 արտիկուլով, ասեմ, որ թեթև հյուսվածքը արդյունավետ միջոց է, որն արագ ներծծվում է և չի թողնում կպչունություն, ինչը կարևորում է, և կանխում է ուլտրամանուշակագույն ճառագայթների ագրեսիվ ազդեցությունից, հաճույքով ուրեմն պաշտպանենք հենց ձեր մաշկը արևից, նվազեցնում է UVA, UVB և HIV ճառագայթների ներթափանցումը մաշկի մեջ, կանխում է ֆոտոծերացում և օգնում է պահպանել մաշկի որակը, չի թողնում կպչուն զգացողություն։ Ահա, եկեք այսենց անենք, միանգամից տեսեք, ահա։ Հարմար է մուգ և արդեն արևահարված մաշկի համար։ Հիալաթթուն, որպես ուրեմն շատ անուշ բույր ունի, նշեմ, խորապես խոնավեցնում է մաշկը, հիալաթթուն, և պահպանում է մաշկի առազգականությունը։ Մանգոյի յուղը, որը նույնպես պարունակում է իր մեջ, հագեցնում է մաշկը վիտամիններով և հաղորդում է առողջ փայլ։ Ահա, եկեք այսենց անենք, որ ավելի լավ երևա։ LED շարքը մաշկի ամենօրյա հենց պաշտպանության միջոց է լողափին և քաղաքում ուլտրամանուշակագույն ճառագայթներից ազատվելու համար, ինչը ես շատ եմ կարևորում, առողջ և գեղեցիկ մաշկ ամբողջ օրվա ընթացքում։ Դե կիրառման եղանակն էլ արդեն տեսաք, հավասարաչափ շերտով տարածում ենք մեր մարմնի վրա, ուրեմն արևի ազդեցությունը առնվազն 20 րոպե առաջ, հա, դուրս գալուց տնից օգտագործեք և այն կարող է պահպանվել, կիրառումը 2-ից 3 ժամը մեկ կարող եք օգտագործել։ Այս հրաշալի միջոցը, որ ձեռք եմ բերել իմ օնլայն խանութից, լինքը բնականաբար տեղադրելու եմ նկարագրության բաժնում, որպեսզի մուտք գործեք և ձեզ համար ձեռք բերեք այն ապրանքատեսականները, որոնք որ հավանում եք։ Ահա, և բնականաբար այս տարբերակներով ես փորձում եմ ցուցադրել այն, ինչ դուր է գալիս և օգտագործում եմ։ Շատ հարմար է, նայեք։ Ահա։ Ես այսպես կպաշտպանվեմ արևից, տնից դուրս գալուց առաջ։ Ահա։ Ինձ շատ դուր եկավ այս կիրառման ձևը։ Կրեմն էլ լավ է, բայց սա մի փոքր ավելի թեթև է և ավելի լավ է տարածվում։ Բույրն էլ աննկարագրելի է, դեմքիս արդեն քսել եմ։ Սա մարմնի համար կատարյալ է, լողափի համար, լողավազաններում օգտագործելու և բնականաբար ամենօրյա տնից դուրս գալու համար։ Արտիկուլը նորից նշեմ, 1286, 150 միլի է նշեմ, որը բավականին երկար ժամանակ դուք այն կարող եք օգտագործել։ Ես կսպասեմ ձեր հետաքրքիր մեկնաբանություններին, լայքերին, հավանումներին բնականաբար, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել վիդեոն, որպեսզի իմ էջը չկորցնեք և հետագայում ձեզ համար գտնեք ավելի հետաքրքիր և յուրօրինակ ապրանքատեսականիների ինֆորմացիաներ, որոնք որ ձեզ կհետաքրքրի և մուտք կգործեք և ինքներդ ձեռք կբերեք ձեզ համար։